Հատուկ դասարան հերոստանովելը գնալով ավելի մեծ հետաքրքրություն է առաջացնում հերոստատիտողների մոտ։ Շատերն արդեն հետաքրքրվում են, թե արդյոք այն կունենա երկրորդ եթերաշրջան, թե ոչ։ Հիշեցնենք, սերիալի ռեժիսորը Հովհաննես Ղազարյանն է, սցենարի հեղինակը Անի Մաղաքյանը։ Այս հերոստանովելը առանձնանում է նաև իր դերասանական կազմով։ Հատուկ դասարանում հիմնականում չկրկնվող նոր դեմքեր են, ինչն ըստ էության ավելի է գրավում ու իր տեսակով առանձնանում մյուս հերոստանովելներից։ Նոր դերասանական կազմը ամենևին չխանգարեց սերիալի վարկանիշին, ավելին, այն մեծ լսարան ձեռք բերեց։ Հերոստատիտողներին սերիալից հայտնի դարձավ նաև ուսուցիչ Վահե Սարգսյանին մարմնավորող երիտասարդ դերասան Վահե Հակոբյանը։ Ինչպես նկատեցիք, թե սերիալում, թե իրականում դերասանի անունը նույն է։ Դատելով YouTube-յան մեկնաբանություններից, Սարգսյանի կերպարը ևս շատ սիրվել է հերոստատիտողների կողմից։ Շատերը նրան ռեփեր Միշոյին են նմանեցնում, շատերին գրավել է Վահեի արտաքինը։ Շատերին է նրա մարմնավորած ուսուցչի տեսակը, ընկերասեր, բարի, աշակերտներին սիրող, հասնող ու նրանց դրության մեջ մտնող։ Իրակ ապստամբում են, պայքարում են, մտածի ոնց ուզում ես, բայց երեխեքի միակ նպատակն են, որ քեզ հետ բերեն դավ, միակ նպատակը։ Բայց ինձ չեն հրացրել, ես եմ գնացել, գիտեմ դա։ Պարզվում է, Վահե Հակոբյանը հերոստամեկնաբան, հորիզոն լրատվական ծրագրի հաղորդավար Վահագն Հակոբյանի հարազատ եղբայրն է։ Վահեն ավարտել է Երևանի թատրոնի և կինոյի պետական ինստիտուտի դերասանական արվեստ բաժինը։ Նախ Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ Դավիթ Հակոբյանի, ապա վաստակավոր արտիստուհի Նարինե Գրիգորյանի արվեստանոցը։ Ուսանողական տարիներին Վահեն խաղացել է նաև Ծղրիտի երգը, Տիեզերք Տիեզերքում, Վիկտոր Համբարձումյան ֆիլմերում։ Ավարտելուց հետո Վահեն մեկնել է բանակ, զինվորական ծառայությունը անցել է Արցախում, որտեղ էլ մասնակցել է 44-օրյա պատերազմին։ Ընդամենը 1 տարի առաջ է զորացրվել։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։